Ազգային ժողովի հանձնաժողովների համատեղ նիստում Արարատ Միրզոյանը մասնակցում է 2021 թվականի բյուջեի կատարողականի քննարկմանը։ Անդրադառնալով Հաշվետու տարում անցկացված հանդիպումներին Միրզոյանը տեղեկացրել է, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով հանդիպում էր նախատեսված դեկտեմբերի 1-ից 3-ը Ստոկհոլմում, սակայն ադրբեջանական կողմը չարգելել է այն։ Ադրբեջանական կողմը հանդիպումից մի քանի ժամ առաջ չեղարկեց հնգակողմ հանդիպումը։ Իդեպ նախքան դա առանձին հանդիպումների ընթացքում համանախագահները կողմերին էին ներկայացրել հստակ բանակցային օրակարգ, իսկ դրանից օրեր առաջ Վիեննայում ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստում համանախագահները կրկին արձանագրել էին իրենց մանդատը։ Համանախագահության զেվաչապի եւ մանդատի շուրջ ունեցած Ադրբեջանի ընդհանուր վերաբերմունքը մեր կարծիքով դարձավ Ստոկհոլմյան հանդիպման ճեղարկման հիմնական պատճառը նշել է Միրզոյանը։ Միաց հանդիպումը ՀԿ-ի շքնի համանախագահության զেվաչապով նախատեսված էր անցկասնել դեկտեմբերի 1-ից 3-ը Ստոկհոլմում ՀԿ ամենամյա նախարական վեհաժողովի շրջանակերում, սակայն ադրբեջանական կողմը հանդիպումից մի քանի ժամ առաջ ճեղարկեց այդ հնգակողմ հանդիպումը։ Իդեպնախքան հնգակողմ 3.2 ձևաչափով համատեղ հանդիպումը առանձին հանդիպումների ընթացքում համայնքագահների կողմներին ներկայացրել հստակ բանակցային օրակարգ, հatkarնշական է նաև որ դրանից օրեր առաջ Վիեննայում տեղի ունեցած ՀՀԿ մշտական խորհրդի նիստում իրենց մեկ տարվա գործունեությունը ներկայացնելիս համանախագահները կրկին հստակային արձանագրել էին իրենց մանդատը եւ ահա այս գործոններն էլ համանախագահության ձեվաչափի եւ մանդատի շուրջ ունեցած ադրբեջանի ընդհանուր վերաբերմունքին զուգահեռ ներկաթսկով դարձсан Ստոկհոլմյան հանդիպման չեղարկման հիմնական պատճառները այն ու ամենայնիվ Ստոկհոլմում ԵԱՀԿ ամենամյա նախարական խորհթաժողովի ընդացքում ԵԱՀԿ մասնակից պետությունների մեծամասնության, ինչպես նաև Միջազգային մի Կազմակերպությունների Բարձրաստիճան Ներկայացուցիչների կողմից հստակ ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ԵԱՀԿ-ում իսկի խմբի համանախագահության ձևաչափում բանակցությունների միջոցով կարգավորելու անհրաժեշտությունը։ Դարβα ընդհանձակում ՀՀԿ Միսկի խմբի համայնքագահանների եւ համայնքագահող երկրներն ընդունել են ընդհանուր արձանագրություն, որոնցում արդրադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կառավարմանը, դրանից բխող եւ դրան վերաբերող հարցերի, այդ թվում եւ հումանիտար հարցերի հաստիացմանը։ 2021 թվականի դեկտեմբերին մի քանի անգամ հետաձգվելուց հետո Արցած եղանակով կազմակերպել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով համաժողով, այն կրել է ՅԱՀԿ-ը շրջանակներում այն կրել է ՅԱՀԿ Մինսկի Մինսկի կոնֆերանսի կոմիտեի հաստիագրվող հակամարտությունը անցած տարվա ռազմական գործողությունների հետևանքներից դիպլոմատական կարգավորում անվանումը ուզում եմ գծել, որ նմանօրինակ միջոցառում տարինait շարունակ փորձեր անա կատարում իրականացնել Ադրբեջանը, սակայն այդ փորձերը երբևէ չեր հաջողվել։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումների վերաբերյալ Արցախի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հայ-ադրբեջանական սահմանին ադրբեջանի կողմից սադրանքների եւ այլ առնչվող հարցերով Մաքի գլխավոր ասամբլեայում, ինչպես եւ ան, ինչպես նաեւ անվտանգության խորհուրդում 2021 թվականի շրջան արվել է ավելի քան 3 տասնյակ փաստաթուղթ։ Նույն թեմաներով ԵԱՀԿ շրջանակերում ՀՀ մշտական առաքելության կոմիտե շրջանարվել է շուրջ 70 փաստաթուղթ, այդ թվում Արցախի իշխանությունների հայտարարությունները։ Մշտական խորհրդի ընդհանուր հարցերի հարցեր կետի ներքո ԱՀՀ առաքելությունը գրեթե յուրաքանչյուր շաբաթ շարունակել է բարձրացնել Արցախի ադրբեջանական Ա, Արցախի դեմ ադրբեջանի ագրեսիան խորագրով հարցը մասնակից պետությունների ներկայացնելով ընդհանցի իրավիճակը ադրբեջանի կողմից շարունակվող ագրեսիվ քաղաքականությունը արցախայության իրավունքների եւ հայր ռազմագերիներիից կապված խնդիրները Եվրոպայի խորհրդի նախարների կոմիտեի ընդհանցի քաղաքական կետ հարցեր կետի ներքո յուրաքանչյուր շափած հայկական կողմի Նախաձեռնությամբ քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտություն խորագրով հարցը, որի շրջանակներում մասնակիցների ուշադրության ներկայացվել հայր ռազմագերիների Արցախյան իրավունքների և ընդհանրիկ իրավիճակի հետ կապված խնդիրները։ Վերոնշալ հարցերին անդրադարձը կատարել նաև Մարթուրյանքների խորհուրդը։ Լեռնային Ղարաբաղի հիմնադրիվ դրանից բխող խնդիրներին անդրադարձը կատարվել նաև արտաքին գործերի նախարարի անունից Մակի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին տասնյակ պետությունների արտաքին գործերի նախարարներ, ինչպես նաև Մակի մարդու իրավունքների հartsորով բարձր հանձնակատար Միշել Բաչելետին Եվրոխորթի մարդու իրավունքների հartsորով հանձնակատար Դունյա Միատովչին ուղված նամակներով Կարևորեմ համարում ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի որոշումները, ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի շրջանակներում քննվող Հայաստան ընդդեմ Ադրբեջանի եւ Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի դատական գործի շրջանակներում հրատապ միջոցների կիրառման վերաբերյալ դատարանը, ինչպես գիտեք, պարտավորեցրել է Ադրբեջանին կանխել ազգությամբ եւ էթնիկ հայերին թիրախավորող ռասայական ատելութիայ խտրական, եւ խտրականության հրահրումը եւ խթանումը, անհраժեշտ միջոցներ ձեռնարկել կանխելու եւ պատժելու վանդալիզմի եւ բացման գործողությունները, ուղված հայկական մշակութային ժառանգության դեմ ներառյալ եկեղեցիները եւ աշտամունքի այլ վայրերը, հուշարձանները, տեսարժան վայրերը, գերեզմանատները եւ արտեֆակտները Շարունակվել են աշխատանքներն Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց ազատարձակման, միջազգային բարձրաստիճան պաշտոնյաներին, պետությունների ղեկավարներին, խորթականներին, մարդու իրավունքների պաշտպանության զբաղվող կազմակերպություններին եւ փորձագետներին խնդրի ներկայացման ուղղությամբ ՄԱԿ, ԵԽ, ԵԱՀԿ համապատասխան ինտհաձակարքերի կիրառմամբ Գերիների վերադարձի հարցը բարձրացանվել է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահացան շրջանակներում տեղի ունեցած հանդիպումների ընթացքում, արձացվել համանախագահների հայտարություններով, այդ թվում համանախագահալու երկրների անունից շրջանարված նշա, արդեն իմ գումիս նշված դեկտեմբերի 7-ի հայտարության մեջ։ Գերիների հարցի առնչությամբ միջազգային կազմակերպություններում փաստաթղթեր են տարածվել Նյու Յորքում, Ժնևում, Ստրասբուրգում, Վիենայում, Բրյուսելում։ Մշտական Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչների խնդիրը մշտապես բարձրացնելեն եւ բարձրացնում են բոլոր հանդիպումների, ժողովների, միջոցառումների զեկավաշապերում։ Արդյունքում ՄԱԿ-ի հատուկ ընթացակարքերը խոշտանգումների հարցով ՄԱԿ-ը կզեկուցող Բրնիան հետաձման հարցերով ՄԱԿ-ը աշխատանքային խմբի նախագահող եւ արտադատական արագացված մահապատիժների հարցերով հատուկ զեկուցողներ հանդես են եկել Լեռնային Ղարաբաղ բոլոր գերիները պետք է ազատ արձակվեն խորագրող հայտարությամբ։ Եվրամիջյան շրջանակներում հայ գերիների վերադարձի անվտանգության խնդիրը բարձրացրել է Եվրոպական հանձնաժողովի ԵՄ արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակի Եվրոպական խորհրդանի 100 ծավալ ապդանորների կողմից ԵԽԽՎ-ն ումբարիա նստաշրջանի ընթացքում ռազմագերիների վերադարձի հարցը ներառվել է վեհաժողովի մոնիտորինգային գործընթացների վերաբերյալ 11-րդ բարբերությունը մասնավորապես բանաձևի ԵԽԽՎ մոնիտորինգային կոմիտեն հ հարաբերակել է հայտարություն, որտեղ վկայակոչելով միet ձևակերպումներն Ադրբեջանի կողմից ամբողջնաբար պահվող հայր ռազմագերիների վերաբերյալ, հորդորել է Ադրբեջանի վերադարձնել նրանց հայրենիք։ ԵԽԽՎ միգրացիայի փախստակաների եւ տեղահանված անձանց հարցերով կոմիտեի Հայաստանն եւ Ադրբեջանն միջև հակամարտության հումանիտար հետևանքները լրը հակամարտություն զեկույցը անդրադարձ է կատարվում հայ գերիների խնդրին, այդ թվում նաև բռնիան հետաձումների դեպքերին։ Human Rights Watch-ի իրավապաշտպան կազմակերպությունը Հայաստան և Լեռնային Ղարաբաղ կատարած այս արդյունքում հ հրաապարակել է զեկույց, որում տեղ են գտել հստակ ձևակերպումներ հայ գերիների խոշտանգումների վերաբերյալ, դրանք որակելով որպես պատերազմական հանցագործություն։ Հայ գերիների վերադարձի խնդրին նա անդրադարձել նաև Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը։ Մայիսի 20-ին Եվրոպական խորհրդարանը 607 անդամների ձայով ընդունել է Հայերեների անհապաղ ազատ արձակման վերադարձի կոչանող բանաձև Մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության մասով ԱԳՆ կողմից շարունակվել է համագործակցությունը մշակութային արժեքների պաշտպանության ոլորտում գործող միջազգային կազմակերպությունների, հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ ուղղված Արցախի հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանությանը։ Մասնավորապես ձեռնարկվել են անհրաժեշտ քայլեր միջազգային հանրության ուշադրությունը ուշադրությունը Կատարվող հանցագործություններին սևեռելու պատմավշակութային հուշարձանների հնագիտական վայրերի եւ թանգարանային առարկաների դիտاورিয়াল ոչնչացման եւ վնասման դեպքերը դատապարտելու եւ կանխելու ուղղությամբ Այս ամատեքստում ակտիվ համագործակցություն է ցավալվել նաև աշխատուհային արժեքների պաշտպանության հարցերով զբաղվող միջազգային այլ կառույցների եւ կազմակերպությունների հետ՝ այդ թվում համաշխարհային հուշարձանների հիմնադրամի, թանգարանների միջազգային խորհրդի, հուշարձանների եւ տեսարժան վայրերի պահպանման միջազգային խորհրդի, կապույտ վահան միջազգային կազմակերպության հնագետների եվրոպական ասոցիացիայի, հակամարտության գոտիներում ժառանգության պաշտպանության հարցերով միջազգային դաշնակիցների եւ դաշնակի եւ ուրիշների հետ։ Ենեսկոյի դարվող շարունակական աշխատանքների շրջաններում Հայաստանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի ե... Ազգային հանձնահարարի կոմիտեի սբարբերական սկզբունքով պատրաստվել եւ գազמאկերպության գլխաւոր տնօրենին ինչպես նաեւ անթամ երկրների ազգային հանձնահարարովներին ներկայացվել պատերազմի ընթացքում եւ դրանից հետո հայկական մշակութային ժառանգության հուշարձանների միտումնավոր ծիրախավորումն ու ռմբակոծումը հիմնավորող ինչպես նաեւ հայկական քրիստոնեական հուշարձաններ աղավնական ներկայացնելու միջոցով դրանց ինքնության աղավաղման ուղված ադրբեջանական հետեւողական քաղաքացիական մասին համապարփակ նյութեր եւ փաստեր